Romum anțcațvați hunarul mea ca voce îmbușamarte Europa-i ierit asarta ca narașnuțiuniț, bronze medalul vera darțați, hariul ieră sunt kilogram ca jain Albert Vartanianin, unăra anțnacan usuțici, handra petuțean vasta ca vor marzici Andranic Gheorghianin, țapa ruțiun nerov din Mavorețin, așcatan ca ină, rezervneș, marza ca în cazba chepuțean, sanernu, ghiumru mastaciuhi, recavar levon gheramiame. Albert văstaie vor ca rogeș Abelin Anel. E că o demarte m-a anțcațrel, pan... Așcarar înseamnă ամեն ինչ կանեմ, որ դառնամ հաղթող, գոհ չեմ այդքաներ արդյունքիցս, գնացել էի ոսկու հետևից, բայց ինչ-ինչ պատճառներով չստացվեց, աշխարհանրությանը կաբացեցին, որ պետք է չեմպիոն դառնամ. Շնորհավորակներն ընդունելուց հետո Ալբերտը հնարքների դասեր տվեց այս օլիմպիական մարզաձևի այբուբենը սովորող ու առաջին քայլերն անող դերասանուհիներին։ Երեխաները մեծ հետաքրքրությամբ դիտեցին այս յուրատիպ դասընթացը։ Լևոն Գեղամյանն ինքն էլ ժամանակին միջազգային մեծ հաջողությունների է հասել համաշխարհային մրցակորգերում ու լավ էր պատկերացնում Ալբերտի հոգեվիճակը։ Բոլորս գիտենք, որ իմ գերնաբադակը օլիմպիական խաղերի չեմպիոն պատրաստելն է մեր մարզադպրոցներից։ Ալբերտին շնորհավորում ենք երրորդ տեղի համար, մենք սպասում ենք, որ նա պետք է ոսկով վերադառնար, բայց ոչինչ, լավ կպատրաստվի, ավելի լավ հանդես կգա աշխարհի առաջնությանը։ Ստացվեց այնպես, որ մեծարման արարողությունից հետո մրցակորգը տրամադրվեց դերահաս ըմբիշներին։ Պարզվում է, նրանք էլ իրենց երթին մասնակցել էին Ռուսաստանի դաշտության Աննապա քաղաքում անցկացված այդ տարիքային միջազգային մրցաշարին ու ոչ առանց հաջողության։ Մեկական ոսկե և արծաթե, ինչպես նաև երեք բրոնզե մեդալով էին վերադարձել կազմակերպության սաները, որտեղ չեմպիոնի կոչումը նվաճել էր 38 կիլոգրամ քաշային Մարատ Աճեմյանը։ Ռուսաստանի քաղաք Աննապայում անցկացվել է հունարամյական ոչի մրցաշար։ Մրցաշարում հաղթել եմ 5 մրցակցի, եզրափակում հաղթել եմ ռուս մրցակցին 8-0 առավելությամբ։ Փաստորեն հուլիս ամիսը դարձավ միջազգային մրցանակների նվաճման ժամանակահատված աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության սաների համար, ու դեռ կլինեն նորերը։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։